Մեկ կարևոր նշում անեմ, որը վերաբերում է եւս օրինակով ցույց տալով կանանց իրավունքների պաշտպանությանը։ Այստեղ մենք կարևորագույն նախաձեռնություն իրականացրեցինք Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության մեր ՄԱԿ-ի գործընկերների աջակցությամբ դեմ են բռնությանը կոչի ներքո, որի նպատակն էր երաշխավորել կանանց իրավունքները, կոտրել կարծատիպերը։ Եվ մենք այստեղ տնտեսական, կանանց տնտեսական կարողությունների զարգացման ուղղությամբ ենք նաև շատ աշխատանքներ իրականացրել։ Եվ մեր փորձը, ես մեկ օրինակով ցույց տամ նաև այն, թե ինչպես մենք փորձեցինք հաղթահարել պատկերացումները կամ իրազեկման պակասի պատճառով առկա որոշ կարծատիպեր։ Օրինակ, մենք մեր մարզերից մեկում ընտրեցինք մի խումբ կանանց, ովքեր կարող էին, հետաքրքրված էին տնտեսական գործունեություն իրականացնելու, ունեին այդպիսի հետաքրքրություն։ Մենք իհարկե աշխատեցինք մեր հայրենակիցների հետ, կանանց հետ, որպեսզի նրանց, օրինակ, նրանք սովորեն ինչպես բիզնես իրականացնել եւ այլն։ Բայց ընթացքում դժգոհություններ ստացվեցին տղամարդկանցից, նրանց ամուսիններից։ Հարցը նրանում էր, որ մենք այդպիսով միգուցե ընտանիքի խարխլման հարց ենք բարձրացնում։ Մենք ինչ արեցինք, մենք հրավիրեցինք նրանց մեր քննարկումներին, որպեսզի նրանք նույնպես տեսնեն, որ իրականում մեր նպատակը ընտանիքի բարեկեցությունն է, կնոջ իրական դերը ընդգծելը հասարակությունում, եւ դա աշխատեց, դա օգնեց, եւ հիմա ներկայում ես, եթե չեմ սխալվում, անգամ արդեն այդ կազմակերպությունը որոշակի ֆինանսական աջակցություն է ստացել այդ խումբը, եւ հիմա ներկայում իրականացնելու են ակտիվ գործունեություն։ Պարոն Թաթուլյան, եւ որպես ամփոփում նշեմ, պարոն Թաթուլյան, կներեք իհարկե ընդհատելու համար, բայց մենք ժամանակի խնդիր ունենք։ Պարոն Եղվան, ամփոփում, եթե հնարավոր է, հա, շնորհակալություն։ Մանավանդ որ նման դրական նոտայի վրա ենք։ Եվ ուզում եմ նաեւ, ես միշտ եմ դրական նոտայի վրա, հարյուրը։ Եվ վերջում, նշեմ, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը ակտիվ աշխատում է միջազգային գործընկերների հետ, առաջնահերթ Եվրոպական Միության պատվիրակության հետ, կոռուպցիայի կանխարգելման և դատական իշխանությանը վերաբերող հարցերի հետ կապված։ Այստեղ մենք կարևոր համագործակցություն ունենք Հայաստանի խորհրդարանի հետ, այստեղ կարևորում եմ համագործակցությունը նաև Հայաստանի կառավարության հետ, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը արդյունավետ կլինի այն դեպքում, երբ ճիշտ համագործակցության սկզբունքներ ունի կառավարության հետ, խորհրդարանի հետ, իշխանության այլ մարմինների հետ, եւ մենք ղեկավարվելու ենք դրանով։ Կարծում եմ, այս քննարկումը այդ խնդիրների լուծման ուղղված կարևոր նախաձեռնություններից մեկն է։ Շնորհակալություն։